Նախորդչապատ կառավարությունն ամփոփեց իր գործունեության 100 օրը։ Ինչ խնդիրներ եք նկատել, որ այս ընթացքում լուծվել է։ Ճիշտ ասած, չեմ հետևել կառավարության նիստին։ Դե ես միշտ լավատես եմ, ասենք մտածում եմ, որ բողոք չունեմ իմ երկրից, իմ կառավարությունից բողոք չունեմ, բայց լավ կլինի, ասենք ամեն մարդ ցկտի ավելին, մաքսիմալիզմ քիչ է։ Ոչ մի խնդիր չի լուծվել, ոչ մի խնդիր էլ չի լուծվել։ Ես երևի չէ։ Բացածակապես ոչինչ։ Երևի բարոյահոգեբանական մթնոլորտն է մի քիչ փոխվել։ Ես դրիակ չեմ, ճիշտ ասած չեմ նայել։ Ինչ խնդիր կառանձնացնեք, որ այդպես էլ մնաց չլուծված։ Դե չլուծված խնդիրներ դեռ շատ կան, 100 օրում պարզ է, որ խնդիրները այդքան հեշտ չեն կարող լուծվել, բայց հույսն է մեծացել, որ խնդիրները կարող են լուծվել։ Առաջերտին կոռուպցիան։ Չի լուծվել այս սոցիալապես անապահով շերտերի վերաբերող բազմաթիվ խնդիրներ։ Օրինակ, ասենք մարդիկ կարիքավոր ջան շեմինեն կանգնած, այսօր նրանք զրկված են նպաստ ստանալու հնարավորությունից։ Մարդիկ կան ծեր հաշմանդամ են, ոչ մի արտոնություն, ոչ մի առավելություն չունեն իրենց, հա, իրենց երկրում արտոնյա չեն զգում։ Շատ խնդիրներ կա, ոնց տեսնում եմ, ոչ մի խնդիր էլ չի լուծվել։ Բայց հուսով եմ, երևի այդ ժամանակի խնդիրա։ Այնքան շատ խնդիրներ կա, որ եթե որ հերթով սկսեն լուծեն, երևի երկրի վիճակը բավարարվի։ Առաջինը մարդկանց նորմալ ապրելու ձևը, ամեն ինչը, աշխատավարձը, աշխատատեղերը եւ այլն եւ այլն։ Դա որ մարդիկ, որ կարանան ապրեն այս երկրում, այս երկրից լավ երկիրը չկա։ Կոռուպցիա է, որ պետք է բարելավի այս ծերության թոշակների չափերը։ Վստահում եք վարչապետ Կարեն Կարապետյանին։ Վստահություն ներշնչում է, դրական կերպար է։ Ոչ, ես վստահում եմ։ Թերևս հակված եմ վստահելու։ Իհարկե վստահում եմ։ Ես ուզում եմ վստահեմ, բայց դեռ ես ոչ մի բան չեմ տեսել Իրանից։ Ես բայց հույս ունեմ, որ կարող է ինչ-որ մի բան փոփոխվի մեր կյանքի հետ։ Ինչ կարաչարկիք վարչապետին։ Որպես քաղաքացի կուզենայի, որ ինքը մենաշնորները վերացներ, կոռուպցիան վերացներ եւ էլի շատ-շատ ուրիշ բաներ։ Ես կցանկանայի, որ մեր նորընտիր վարչապետը անդրադառնար այս մեր սոցիալապես անապահով շերտերի բազում խնդիրներին, որոնք անցյալներում, ասենք, չի տեղ չի տրվել այդ խնդիրներին, այսօր ես կցանկանայի, որ մեր վարչապետը այդ հարցերին լուրջ ուշադրություն դարձներ։ Իսկ առանց առաջարկելու ինքը քայլը հետևից, այն որ մանր քայլերով, բայց ամեն ինչին ուշադրություն դարձնելով առաջ գնում։ Շարունակել են ոգով, ինչ ոգով որ սկսել է։ Լավ կլինի, որ բարեգործական բաներ լինեն, օգնություններ, բաներ, իրոք կան խավեր, որ չեն կարողանում ապրել։ Առաջին առողջություն, հաջողություն ամենակարևորը, իսկ հետո գոնե մի քիչ հետևեն ժողովրդին։